Իսկ դուք գիտեիք, որ պանթուրքիզմի գաղափարը մշակվել է ցարական Ռուսաստանի գենշտաբում, Պետերբուրգի համալսարանի արևելագիտության ֆակուլտետի մասնագետների օգնությամբ։ Նպատակը նեոօսմանականության դեմ պայքարն էր, թուրքական գործոնի ու հակաօսմանական ուժերի ներգրավմամբ։ Հենց այդ պատճառով էլ հայկական ու հունական քաղաքական ուժերը մասնավորապես միացան ելիթ-թուրքերի հեղափոխությանը։ Արդյունքում օսմանյան կայսրությունը գնաց, իսկ պանթուրքիզմը մնաց։ Հետո ջարդեցին հայերի ու հույներին։ Գրում է լրագրող Լևոն Սարդարյանը հավելելով. այս սենց էլ ապրում ենք մեր սիրած տարածաշրջանում։ Եվ այսպես, ինչպես հայտնի է, Եվրոպական միությունը Հայաստանին ծանուցել է ԵՄ անդամ 28 երկրներում։ Հայաստան-Եվրամիություն համապարփակ եւ ընդլայնված գործընկերության համաձայնագրի վավերացման գործընթացի ավարտի մասին։ Համաձայնագիրը լիարժեքորեն ուժի մեջ կմտնի մարտի 1-ից։ Սա անշուշտ նշանակալի իրողություն է Հայաստանի թե արտաքին քաղաքական, թե ընդհանրապես պետական կյանքում։ Միաժամանակ Հայաստան-ԵՄ համաձայնագրի ուժի մեջ մտնելու հանգամանքը նաեւ մարտահրավեր է Հայաստանին, որովհետև համաձայնագիրն ինքնին կախարդական փայտիկ չէ եւ չի բերելու Հայաստանի ինքնահոս կամ ավտոմատ արդիականացման։ Համաձայնագիրը պահանջելու է աշխատանք թե քաղաքական, թե դիվանագիտական, թե մասնագիտական առանձին ոլորտային ուղղությունների առումով։ Իհարկե ակնառու է, որ լինելու են Հայաստան-ԵՄ համապարփակ համաձայնագրի տորպեդահարման փորձեր։ Այդ փորձերի առաջնային շահառու են լինելու Արևելյան գործընկերության ծրագրի մեկ այլ անդամ՝ Ադրբեջանը եւ դրա վերադաս Թուրքիան։ Ի վերջո հենց Հայաստան-ԵՄ համապարփակ համաձայնագրում Արցախյան հարցին վերաբերող դրույթներն էին նաև Ադրբեջան-ԵՄ քննարկումների խնդիրը, քանի որ այդ դրույթներում ԵՄ-ն արձանագրել է Արցախի հարցի լուծման Մինսկի խմբի համանախագահության ձևաչափի աջակցությունը։ Համաձայնագիրը ԵՄ անդամ երկրների համար ըստ էության ստանում է օրենքի, իրավական արձանագրման ուժ։ Հետևաբար այն էական փաստարկ է հայկական դիվանագիտության ձեռքին Արցախյան հարցի նոր շրջափուլում, նոր իրողությունների պարագայում, որ ձևավորվել են պատերազմի թուրք-աբեկչական ուժի կիրառման եւ Արցախի տարածքների օկուպացիայի հետևանքով։ Հիմա Հայաստան-ԵՄ համաձայնագիրը պետք է լինի ոչ թե Հայաստան-Եվրամիություն օրակարգ, այլ լինի հենման կետ, հղման կետ, ավելի ընդգրկուն օրակարգի ուղղությամբ քաղաքականության համար։ Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի սահմանային տարածքներում տարբեր թեմաներ լուսաբանելու համար լրագրողներին անհրաժեշտ է ունենալ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության մարմինների համաձայնությունը, որի համար պետք է նախապես գրավոր, այդ թվում նաև էլեկտրոնային տարբերակով դիմել Հայաստանի Հանրապետության ԱԱԾ, տեղեկացնում են Հայաստանի Հանրապետության ԱԱԾ սահմանապահ զորքերից։ Դրա անհրաժեշտությունը պայմանավորված է ստեղծված օպերատիվ իրավիճակով եւ անվտանգության նկատառումներով, ինչպես նաև հիմք ընդունելով Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի համապատասխան տարածքներում սահմանային աշխատանքների իրականացման հանգամանքը, ասվում է հաղորդագրության մեջ։ Հետաքրքիր է, որ այս տեղեկությունը հաջորդում է Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանի գրառմանը, ով Գորիս-Կապան ճանապարհին զրուցել էր ռուս սահմանապահների հետ։ Նրանք նախկին վարչապետին փաստաթուղթ են ցույց տվել, ըստ որի Երևանի ու Բաքվի միջև ճանապարհային խնդիրներով ստորագրվել է գաղտնի փաստաթուղթ։ Այդ կապակցությամբ ազգային ժողովում վարչապետին հարց է ուղղել պատգամավոր Կարեն Սիմոնյանը, սակայն նրա հարցին պատասխանել է փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, ով փաստացի հաստատել է Բագրատյանի տեղեկությունը Գորիս Դավիթ Բեկ ճանապարհահատվածի մասով։ Եռակողմ հայտարարության կետերից մեկը Սյունիքով հաղորդակցության մասին է իրականության մեջ Հայաստանի տարածքում նախատեսված ռուս-թուրքական անվտանգության միջանցքներից մեկը, որը փաստացի նշանակում է Սյունիքի օտարում կամ ինչպես Հայաստանի Հանրապետության վարչապետն էր ասում, անվտանգության նոր համակարգի կառուցում։ Սյունիքով անցնող ճանապարհների ռուս-թուրքական վերահսկողությունը այդ ծրագրի իրագործման երաշխիքն է։ Ընդ որում ուշադրության է արժանի այն հանգամանքը, թե երբ է կնքվել կամ ձեռք բերվել համատեղ պարեկության այդ պայմանավորվածությունը եռակողմ հայտարարության ստորագրման օրը, թե դրանից հետո։ Դետալները խիստ կարևոր են եւ պատասխանում են շատ հարցերի։ Հայաստանի Հանրապետությունը հաստատում է կանխատեսումները, նաեւ այն հանգամանքը, որ Սյունիքի օտարումը տեղի է ունենում ռուս-թուրքական համատեղ պլանավորմամբ ու պարտադրանքով։ Ռուսաստանը հենց Սյունիքի սահմաններին մարտական գործողությունների ժամանակ հայտարարեց, որ հրաժարվում է Հայաստանի հանդեպ ուղիղ եւ հապկ գծով իր պարտավորություններից։ Հայաստանի կառավարությունն այսպիսով գործում է օկուպանտների հարկադրանքի տակ, լրագրողների աշխատանքի սահմանափակումը կամ նոր կարգը վկայում է, որ լինելու է շարունակություն։
Հայաստանում վերջին ամիսներին շարունակվում է պահպանվել բարձր գնաճը, հատկապես որոշ ապրանքների առումով։ Սա է փաստում նաև վիճակագրական կոմիտեի հունվար ամսվա գնաճի վերաբերյալ արված հրապարակումը, ըստ որի 2021-ի հունվարին նախորդ տարվա նույն ամսվա համեմատ արձանագրվել է 4,5% գնաճ։ Ընդ որում 6,4% գնաճ արձանագրվել է սննդամթերքի եւ ոչ ալկոհոլային խմիչքների գներում։ Վիճակագրական կոմիտեի տվյալներով դրան մեծապես նպաստել են մրգի եւ բանջարեղենի 9,5 եւ 23% գնաճերը։ Արևածաղկի ձեթի գինը հունվարին 2020-ի հունվարի համեմատ աճել է 44,3%-ով, հացի եւ ալյուրի գինը 7,9 եւ 12,5%-ով։ Շաքարն ու շաքարավազը թանկացել են 40,7%-ով, ձվի գինը 26,4%-ով, կաթնամթերքը 7,7%-ով։ Բենզինի գինը նախորդ տարվա հունվարի համեմատ նվազել է 9,5%-ով, սակայն կորոնավիրուսի ժամանակ արձանագրված էական անկումից հետո դրա գինը գրեթե մոտեցել է նախկին մակարդակին։ Այս պահին ռեգուլյար տեսակի բենզինի 1 լիտրը 390 դրամ է։ Սուպերմարկետներում ձեթի գինը սկսում է 800-850 դրամից, ձուն 70-80 դրամից։ Ապրանքների թանկացման վրա հիմնականում երկու գործոն է ազդել՝ միջազգային շուկայում գների բարձրացումը եւ Հայաստանում դրամի արժեզրկումը դոլարի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի «Իմ քայլը» խմբակցության падգամավոր տնտեսագետ Եղիշե Սողոմոնյանը հայկական ժամանակի հետ զրույցում ասաց, որ ներմուծվող ապրանքների վրա ազդեցություն է ունեցել փոխարժեքը։ Նրա կարծիքով, եթե Հայաստանում լիներ ոչ մրցակցային մոնոպոլ համակարգ, ապա ներմուծող ընկերությունները կարող էին իրենց վրա ռիսկը վերցնել եւ գինը չբարձրացնել, քանի որ արդեն իսկ շահույթը բարձր կլիներ։ Մեզ մոտ չկան սահմանափակումներ, ցանկացած մարդ ինչ ապրանք ուզում է, ներմուծում է եւ վաճառում է։ Եթե համեմատության համար վերցնենք բենզինը, բացի փոխարժեքի գործոնից, նաեւ միջազգային շուկայի նավթի գներն են ազդում։ Կարծում եմ, դա այնքան էլ մեծ չէ եւ համեմատական է դրամի արժեզրկման հետ։ Հարցին, որքանով է սոցիալական ճնշում առաջանում, երբ քաղաքացիների աշխատավարձի փոփոխություն տեղի չի ունենում, սակայն գները բարձրանում են, Սողոմոնյանը պատասխանեց. եթե տարվա մնացած հատվածում դրամ-դոլար փոխարժեքը նույն մակարդակի մնա, իսկ այլ բացասական գործոններ չազդեն սոցիալ-տնտեսական վիճակի վրա եւ կառավարության բյուջեի հիմքում դրված կանխատեսումները իրականանան, ապա կարծում եմ գնաճը վերահսկելի կլինի եւ չենք ունենա կանխատեսվող 4+/-1,5%-ից ավելի գնաճ։ Պատգամավորը նշեց, որ նման պարագայում 5% գնաճը այնքան բացասական չի լինի, որ հանգեցնի սպառողների շահերի կամ բարեկեցության մեծ չափով նվազմանը։ Հարցին պետությունը ինչ գործիքակազմ ունի գնաճը վերահսկելու համար, Սողոմոնյանը պատասխանեց. կարծում եմ նախորդ տարիների փորձն ու իրողությունները մեզ ապացուցել են, որ ունենք կայացած ֆինանսական համակարգ, իդեմս կենտրոնական բանկի, որը ամեն ինչ իր վերահսկողության ներքո է պահում, իսկ գների կայունությունը կենտրոնական բանկի թիվ 1 խնդիրն է։ Տնտեսագետ Արմեն Քթոյանը մեր զրույցում ասաց, որ գնաճը պայմանավորված է դոլարի փոխարժեքով եւ դրսի շուկայում համապատասխան ապրանքների գների աճով։ Ըստ նրա, Հայաստանում գնաճի մակարդակը ԱՊՀ եւ ԵԱՏՄ երկրների համեմատ ավելի ցածր է։ Նրա խոսքով հիմնական աճը նկատվում է շաքարավազի դեպքում, որը համապատասխան շուկաներում գների բարձրացմամբ է պայմանավորված։ Նույնը նաեւ ձեթի, կարագի պարագայում դրսի գների որոշակի աճ է նկատվում։ Որոշակի թանկացում կա նաեւ միրգ բանջարեղենի շուկայում եւ սրանք հիմնական գործոններն են, որով պայմանավորված մենք ունենք համեմատաբար բարձր գնաճ պարենային ապրանքների գծով, որը նաեւ սպառողական գների ինդեքսի վրա ազդեցություն է ունեցել։ Քթոյանը նշեց, որ այս գնաճին հակազդելու մեթոդները սահմանափակ են, կարող է լինել միայն բնակչության խոցելի խավերին լրացուցիչ ինչ-որ աջակցության տրամադրում։ Սա այն իրողությունն է, որի հետ պետք է հաշվի նստել եւ այն գործիքները, որոնք առկա են կենտրոնական բանկի եւ կառավարության տրամադրության տակ, դրանք կարող են հակառակ էֆեկտի հանգեցնել։ Դրանք ենթադրում են նաեւ տնտեսական ակտիվության որոշակի զսպում։ Տնտեսագետի կարծիքով գնաճը զսպելու համար պետք է իրականացվի զսպող քաղաքականություն, իսկ զսպող քաղաքականությունն ազդում է տնտեսական ակտիվության վրա։ Այստեղ պետք է որոշակի բալանս գտնվի, որոշակի գնաճ թույլ տալու պայմաններում շատ չզսպել տնտեսական ակտիվությունը, բայց եթե այդ ապրանքները չդիտարկենք, ունենք նաեւ ապրանքների լայն շրջանակ, որոնց դեպքում շոշափելի ավելացում չկա կամ նվազում է արձանագրվում։ Նա ընդգծեց, որ այստեղ պետք է զգոն լինի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողով,
հանձնաժողովը եւ թույլ չտա գերիշխող դիրքի չարաշահում կամ հակամրցակցային համաձայնություններ։ Հարցին, որքանով է պետությանը պետք տնտեսական աճ ունենալ գնաճի հաշվին, Քթոյանը պատասխանեց. գնաճի հաշվին տնտեսական աճ չի լինում, քանի որ գնաճը անխուսափելի երևույթ է, պետությունը պարզապես փորձում է գնաճը պահել կառավարելի տիրույթում։ Դա է պատճառը, որ կենտրոնական բանկը սահմանում է գնաճի միջակայք եւ իր գործիքները կիրառում է այնպես, որ այդ միջակայքից դուրս չգա։ Տնտեսագետի խոսքով գնաճը պետությանը ձեռնտու է թերևս միայն այն դեպքում, երբ բարձր գնաճը կենթադրի նաեւ անվանական հնայի բարձր մակարդակ, ինչն էլ հարկային լրացուցիչ եկամուտներ կապահովի։ 1% գնաճը պետական բյուջեի հարկային եկամուտներն ավելացնում է մի քանի միլիարդ դրամով, բայց մյուս կողմից էլ դա այն աղբյուրը չէ, որ պետությունը գայթակղվի եւ համարի, որ ինչքան բարձր գնաճ լինի, այնքան ավելի լավ։ Ես թվեցի գնաճի դրական կողմերից մեկը, բայց բացասական կողմերը ավելի շատ են։ Նա չհամաձայնեց այն դիտարկման հետ, որ բենզինի գինը վերադառնում է իր նախկին մակարդակին, նշելով, որ վերջին 3-4 տարվա կտրվածքով բենզինի գներն այսօր ավելի ցածր են։ Վերջին ամիսների կտրվածքով, եթե դիտարկենք, նավթը գտնվում է իր առավելագույն գնի վրա, ինչը բնականաբար իր ազդեցությունը չէր կարող չունենալ բենզինի շուկայի վրա։ Մեզ մոտ համենայն դեպս բենզինի շուկան գնալով ավելի մրցակցային է դառնում։ Դրա վկայությունն այն է, որ մենք նավթի համաշխարհային գների նվազման պարագայում ունենում ենք որոշակի նվազում, ինչը նախկինում տեղի չէր ունենում, ասաց Քթոյանը։ Տնտեսագետի կարծիքով նավթամթերքի գների բարձրացումը բնական է, քանի որ երկրներն աստիճանաբար դուրս են գալիս համավարակի սահմանափակումներից, տնտեսական ակտիվություն կա, զբոսաշրջային այցելությունների հնարավորություն կա, էներգակիրների նկատմամբ պահանջարկի ավելացում է ենթադրվում, ինչն էլ արտացոլվում է նավթի համաշխարհային գների վրա։ Նրա կանխատեսմամբ նավթի գների մակարդակը առաջիկայում կկայունանա, բայց հետո նորից կսկսվի նվազում արձանագրվել, ինչն էլ բենզինի գների նվազման խթան կհանդիսանա։